Սկսեմ վերջին հարցից, ազատ դեմոկրատների ցուցակում ընդգրկված են, բացի ազատ դեմոկրատներ կուսակցության անդամներից, ընդգրկված են անձինք, ովքեր բոլորը միասին ունեն մեկ հստակ տեսլական Հայաստանը որպես ինքնիշխան իրավական պետություն, եվրոպական պետությունների, դեպի եվրոպական պետություն ընտանիք գնացող մի ծրագիր և եվրոպական արժեքներին համատակցող որդեգրած քաղաքական ոլորտում քիչ շատ հայտնի մարդկանց մի խումբ։ Մենք միանշանակ հավատում ենք, որ Հայաստանում սահմանադրությամբ ամրագրած ժողովրդավարությունը, իշխանությունը ժողովրդին այդ կարգախոսերը կամ այդ կոչերը հնարավոր են միայն այն պետության մեջ, որտեղ օրենքը բոլորի գլխի վրան է, բոլորն առաջնորդվում են դրանով, այսինքն իրավական պետություն, որտեղ մարդու իրավունքը հարգվում է, մարդը արժանապատիվ կյանք ունի, որտեղ կոռուպցիան հնարավորինս նվազագույնի է հասցվում, որտեղ կրթությունը իսկապես գերակա շահ է, ոչ թե խոսքով, այլ իսկապես, և այլ կարևոր ծրագրային էկոլոգիական խնդիրներին ենք լուրջ ուշադրություն դարձնելու, սոցիալական խնդիրներին, անձամբ ես գնում եմ նաև կրթությունից բացի մանկատան շրջանավարտների բնակարանային խնդիրը նորից անընդհատ բարձրացնելու և այլ հարցեր։ Մեր ցուցակը, ինչ ասեմ, բավական երիտասարդ է, ցուցակի 101 անդամից անդամի 60%-ը երիտասարդներ են, մոտավորապես 50%-ը, 40%-ը կանայք են, և մի ցուցակ է, որը հույսեր է, կարծում եմ, հույսեր է արթնացնելու մեր հասարակության մեջ, ընտրվելու դեպքում այդ բոլոր թարմ գաղափարները գալու են խորհրդարան։ Բոլորն են մեր մրցակիցներն են, բոլորն են, հանրապետականն էլ, վարգավաճն էլ, ելքն էլ, իհարկե, ելքը, ելքը և մենք մոտավորապես նույն դաշտում ենք և երկուսիս էլ պետք է լուրջ հիմնավորել, թե որն է մեր տարդորությունը, իսկ դա հիմնավորելու համար կարծում եմ բավարար ուժեր, մտքեր ունենք։ Ձեր շանսեր ու ռեսուրսները ինչպես կնահատեք։ Մեր շանսերը ես չեմ գնահատի, չեմ ասի, որտեղ գաղտնիք է։ Ոչ է, գաղտնիք է, հասարակությունը, հասարակության գնահատականը, քվեարկությունն է, ձայնն է, բայց հուսամ լավ կլինի, չեմ կարող ստույգման ասել, իսկ ռեսուրսները, գիտեք, ով որ այս ոլորտում
ինձ նման շատերը մեր ցուցակում արդեն քանի տարիներ շարունակ աշխատում են, յուրաքանչյուրս ունենք հետևորդներ, ունենք համախոհներ, ունենք մարդիկ, ովքեր պատրաստ են այս կարոզարշավի ժամանակ ընթացքում մեզ աջակցել։ Ունենք լուրջ, շատ լուրջ աջակցող թիմ ունենք բոլորս։ Դուք ինչպես, դուք շարունակում եք ունենալ համախմբում կուսակցության համախոհ։ Համախմբում չի, կուսակցության։ Է, Սեյրան Օհանյան։ Սեյրան Օհանյան, այո։ Սեյրան Օհանյան, Ռաֆի Օհանյան։ Այո, ես հիմա ուզում եմ մի երկու խոսք ասել Ազատ դեմոկրատների մասին, լավ խոսք։ Բարի, բարյացակամ։ Որովհետև ձեր անվան առաջի տառը մեր կուսակցության։ Այո, իհարկե։ Ափսոս շատ ցավալի է, որ անուշ դեմոկրատն է բացակայում Սեթրոյանը։ Այո, այո։ 40% կին, այդքան երիտասարդներ, հրաշալի բան է։ Դուք Բագրատյանի հետ միասին իմաստուն փորձառու, շատ լավ թիմ է։ Ես նրանց հաջող, ձեզ հաջող, բայց կարծում եք, միայն միջանցքում եմ ես հաջողախոսում ձեզ։ Ես հաջողություն եմ ցանկանում Ազատ դեմոկրատներին, որպես էքսպերիմենտ նույնիսկ կարելի ասել, շատ հետաքրքիր կլինի, եթե հաջողություն ունենան։ Ես կունենանք, միանալ ստացեք։ Եթե որպես մրցակից եմ ասում, մրցակից եմ, չէ, ես ձեզ։ Ես այդ դաշինքին մասնակցում եմ որպես համակրող, որտեղ Միացյալ Հայեր հասարակական կազմակերպությունից եմ, ու մեր աջակցությունը Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքին շահադիտական է, շահադիտական նկատառումով ենք մենք աջակցում այդ դաշինքին, որովհետև նրանք էլ խոստացել են, հիմա քննարկման մեջ է այդ բանաձևաթեղ, մենք չենք ավարտել, որ կաջակցեն մեր ծրագրերին։ Միացյալ Հայեր նշանակում է Արցախ, Հայաստանի Հանրապետություն և Սփյուռք։ Մենք բոլորս միասին Հայաստանում պետք է ունենանք ընտրովի, ժողովրդավարական ձևով ներազգային ընտրովի մի ինստիտուտ։ Ենթադրում ենք, որ դրա անունը կարելի է դնել Սենատ։ Սփյուռքի մասնակցությամբ։ Այո, Սփյուռքի և Արցախի մասնակցությամբ, համամասնությունը պահպանելով։ Դա կզբաղվի միայն համահայկական խնդիրներով, չի ճնշի արդեն ազգային ժողով, դուք այժմ ակերիվ անցած կլինեք, ես ձեզ խնդրեմ, որ մեզ աջակցեք։ Ուրեմն, ձեզ չի ճնշի, որտեղ չի զբաղվի այն գործերով, ինչով որ դուք եք զբաղվում։ Ուրեմն, այդ իմաստով մենք ցուցակի հետ, կարելի ասել, խնդիրներ չենք ունեցել։ Մեզ չեն առաջարկել, մենք էլ չենք պնդել, չենք ներկացրել, չենք նեղացել, չենք նեղանալու։ Խրովել կատեգորիա չի։ Ուրեմն, այնպես որ շատ բան չեմ կարող ասել ցուցակի մասին, բայց այն մասով, որտեղ որ ժառանգությունն է, օրինակ Արմեն Մարտիրոսյանը, Հովսեփա Խորշուդյան, որոնց ես ճանաչում եմ, ես կարծում եմ, որ դա լավը կլինի, որովհետև դրանք ազատության, ժողովրդավարության և անկախության կողմնակից են, այսինքն այդ բաղադրիչը ժառանգության շնորհիվ, այն մյուսների մասին չեմ կարող շատ բան ասել, նրանք ուրիշ ձևով են հայտնի, կարծում եմ, որ ներկա կլինի այդ դաշինքին, ու մենք, ես դրամարացում եմ, չեմ նեղվում, որ աջակցում եմ դաշինքին, որտեղ ես վստահ եմ, որ նրանք հարկեղաց մակարդակով կպաշտպանեն այն գաղափարները, որոնց ես, ինչպես ձեզ հայտնի է, նվիրված եմ եղել և պաշտպանել։ Հիմա արդեն հայտնի է ողջա ներկա բնակը, եթե գնահատեք, ինչ ուժեր են գնում, ինչ պայքար է լինելու, ինչ է ակնկալում, ինչ մտնոլորդ կա, կա համապատասխան քաղաքական։ Համերաշխություն կա, քաղաքական համերաշխություն կա, որովհետև այն մասերը, ովքեր որ համաձայն չէին, նրանք արդեն հեռացել են, հեռացել են, ուրեմն նշանակում է, որ մնացել են նրանք, ովքեր որ կարողացել են ընդհանուր ծրագրերը ավելի բարձր դասել, և իմ ճիշտ ասած, իմ
վստահությունը կամավորականներն են, ազատամարտիկներն են եւ Սեյրան Օհանյանին համակրող ուժերը։ Ես կարծում եմ, որ դա ծանրակշիռ ուժը եւ լուրջ ազդեցություն կունենա ընտրությունների ժամանակ։ Սեյրան Օհանյանին ես հավատում եմ, վստահում եմ եւ հույս ունեմ, որ երկու կողմնակիցները, բոլոր նրանք, ովքեր որ անցել են բանակային կյանքով կամ ովքեր որ հարգում են, սիրում են մեր բանակը, մեր զինվորականներին, մեր զինվորին, նրանք հատուկ ուշադրություն կդարձնեն Սեյրան Օհանյան, Ռաֆի եւ Ոսկանյան Դաշինքի վրա։ Ինչո՞ւ բանն եք ես հարցին փոխածելու, թե ասել եք։ Դե հիմա փորձենք։ Հնարավոր։ Կցանկանայի, որ նախատեսեք հանրապետական ցուցակում մասնակցած խոսք Սեյրան Օհանյանի մասին, իսկ հանրապետական ցուցակը խառնում է ներկայիս պաշտպանության նախարարը։ Դրա հետ ինչ-որ կապ տեսնում եք, այսինքն Սեյրան Օհանյանի ցանկացած նախարարը։ Դա լավ է, թռցնել։ Դու գրել եք թռցնել, ես ասել եմ փախցնել, գրել եք չէ, ձեր կայքը։ Հա։ Համեցեք, հա։ Չի։ Գիտեք, ես որքան խորանում եմ քաղաքականության մեջ, չլինելով, չունենալով այդ կրթությունը, այնքան խճճվում եմ, որովհետև բաներ եմ տեսնում, որ դատողության բարոյական արժեքների շրջանակում անհնար է տեղավորել դրանք, բայց ես չգիտեմ ընդ այդ ինչ ինտրիգ կա, որ հանրապետական ցուցակը գլխավորում է ներկայիս պաշտպանության նախարարը, բայց հաստատ ինչ-որ մի բան մտածել են, որ այդպես են արել։ Խաթաբալա։ Հա՞։ Խաթաբալա։ Խաթաբալա։ Մեկին ցույց են տալի, ուրիշը ընտրում են։ Հա։ Իհարկե, դուրս է գալու։ Նատային։ Այո, այո։ Մոցենի կա, որ Սեյրան Օհանյանը իսկապես այդպես լուրջ բան է առաջացնում իշխանության մոտ եւ դրա համար որոշել են միջերկրացնել։ Կարծես թե տրամաբանություն կանոնը։ Ես այնքան ասի, որ տրամաբանություն այսօրվա շատ հարցերում ես չեմ տեսնում։ Բայց ցուցակը հանրապետականի բավականին նոր ցար դետակին, այսինքն ինքնանորոգման բան է ճանապարհը, այսինքն փողոցը ստացեք այդ ցուցակից հանրապետականին։ Ես ստացել եմ։ Ա, իսկապես։ Հա, ես կարծում եմ, որ շատ ուշ, բայց ավելի լավ։ Իսկ սա մի քանի ամիս առաջ պետք է արվի, երբ Կարեն Կարապետյանը դարձավ վարչապետ, ու Կարեն Կարապետյանը պետք է երևի դա ղեկավարեր, ես այդպես էի ենթադրում։ Ու հիմա ահագին հզորացած կլիներ այդ նոր թևը հանրապետականների, բայց նրանք այս երկու ամսում չեն կարող մեզ համոզել, որ իրենք նորն են, լավն են, բարի են, եւ այն թիկունքում մնացած քրեոլի գալխիկ ուժերը իրականում հեռացել են։ Ես կասկածում եմ, որ նրանք չեն հեռացել, նրանք մնալու են, սա պարզապես դիմակ է։ Բավական, ես ասեմ, որ այս նորերը, ովքեր որ կան, սկսենք Վիգեն Սարգսյանից, ներկայանալի է, ներկայանելի է, այո, բայց մենք գիտենք, որ Վիգեն Սարգսյանը հեռանալու է, այսինքն այդ ցուցակում ներկայանալու է, նա մենք գայթակղում են, նա գրավելու է, բայց հենց որ ընտրությունները կատարվեն, ինքը կգնա իր պաշտոնին, կգնա իր պաշտոնին, ես պաշտպանության նախարար, այո, պաշտպանության նախարար, իսկ նրա փոխարեն կգա այնտեղ վերևներում թաքնված թփերի, հա, 40-րդ կամ քանիերորդ, հա, որ տեղում թաքնված որևէ քրեոլի գալխիկ պարտիզան կգա առաջ։ Հիմա այդ իմաստով թերի է դա, ճիշտ չի։ Ասացիք, որ մաքրվել է հանրապետական ցուցակը, սակայն չի, չի ասեց մաքրվել է։ Որոշակի փոփոխություն կա։ Փոփոխություն, փոփոխություն կա։ Օրինակի համար պայմանական Մամել Գրիգորյանը չկա, օրինակ։ Ես հենց դրա մասին ասացի, քրեոլի գալխիկ պարտիզանները թփերի հետևում թաքնված են։ Ես ձեր հետ համաձայն եմ։ Ես ձեր հետ ինչպես պատասխանեմ, այո։ Այո։ Բավարարված եք։ Մեկին փոխարինել են մյուսով ընդհանրապես։ Չէ, չէ, նոր, մյուսին նոր մարդ է կան։ Ինձ թվում է քրեական բանին, Պատյանին նոր որակ են տալիս Քեթրինի Միրանին վերելով։ Այսինքն այդ հատվածը իդեմս Միրան Պողոսյանի դառնում է քաղաքակիրթ ավազակ։ Ես միշտ հարց կասեի,
Կետրինները բերել են նորերի, նրանց չեն բերում, նրանք են տնորինում, նրանք են ձևավորում ցուցակը, իրականում նրանք են ձևավորողը, այս բերգի ներքևը հենց իրենք են, այնպես չի, որ նրանց բերեցին, ով կարող էր նրան բերել, ինքն է բերողը, ինքն է ցուցակ կազմողը, պայմանական Կետրինը, պայմանական Կետրինները ցուցակ կազմող են, ասում են, մեր կողքի բարետես, բարեկիրթ, Բերեք առաջի շարքերը դրեք, որ հայ ժողովուրդը խաբնվի, խաբնվող ժողովուրդ ենք, միամիտ։ Չէ, ու հարմարվող, որը շատ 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 շատ։ Ոչ բոլորը։ Հա, դե իհարկե, բայց չէ։ Գնահատեք, մաքսիմում էր ինչ հնարավոր է ընդդիմություն արել դաշինքներ ու անստեղծելու, եթե հիշում եք սկզբում ինչպիսի հայտարարություններ էին անում։ Հիմա արդեն պարզ է, հա, պատկերը պարզ է։ Սա մաքսիմումն է, որ կարող էին անել, թե իրականում ավելի մեծ կոնսոլիդացիայի հնարավորություն կար, ինչին չգնացին։ Մեծ կոնսոլիդացիայի անհրաժեշտություն կար, բայց չգնացին, որովհետև թույլ չտվեցին։ Ովքեր։ Ովքեր, որ իրենց վստահեցրել էին, որ անցողիկ են, դրեք կանցնեք, կստանաք, կֆինանսավորվեք, կաջակցվեք, կտեղավորվեք, որովհետև բացառությամբ մի քանիսի, անունները չեմ կարող տալ, մնացածը բոլորն էլ այդ մեծ սցենարիստի բանով գծված են, բոլորն էլ դաբրովն են։ Մեր Եվրազիական միությունում, մեր այս ծայրագավառ Հայաստանում ամեն ինչ արվում է այնպես, որ վերարտադրվեն, վերարտադրվողականներ են, բացառությամբ մի քանի հոգուց։ Այդ հենց այդ Եվրասիական մամլիչի դեմ ազատ դեմոկրատները պիտի գործեն։ Շատ ակրն էր, որ ազատ դեմոկրատները և ելքը ավելի միասին մեծ դաշիքով ներկանային, որտև շատ մոտ են իրար, բայց կարծում եմ, որ սայլ է տարբերան։ Ասեցին մի միացեք, շատ ուժեղ կլինեք, հսկողությունից դուրս կգաք։ Ով կարող էր ազատ դեմոկրատներին ասել։ Ոչ ոք։ Դունիս Թրամպը չէր կարող ասել, վստահ եմ ես։ Էր Պուտինի մազին չխոսում։ Չէ, հետը ոտղը, չէ մի սուրկով։ Ուզում եմ ասել, որ ինչ եղավ եղավ, հիմա սա է իրականությունը, մնում է, որ բոլոր համախող ուժերը հետագար նույն թիրախին խփեն և խորհրդարանում մեր երկրի ինքնիշխանությունը պահել այդ Եվրասիական բանը, մամլիչի ազդեցությունը հնարավորինս թուլացնեն, հնարավորինս։ Նույնիսկ այլ է պատնեշ ասել, պատնեշ լինի, այս կողմում ազատականներ, անկախականներ, ժողովրդավարներ, և մեր տեսակի ներկայությունը խորհրդարանում, ժողովրդավարականներ, և մյուս կողմում էլ ասիացիները, Կովկասյան արտաքինով։ Իհարկե, ահվացի հանրապետականից բարգավաճի հետ էլ չէի ուզենան, երբեք, համախմբում էլ իմ բանի մեջ չի մտնում։ Սրտով չի ազատվացի։ Հա, չէ, է մետ որն է վերացնումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։